her yere koy. Sireli yere hane. Luiza? Hı? İnç ես բեմում մենակ անգնած? Դու չգիտես որ այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Առավել եւս ու մանավանդ, ինչի ես դու բեմի վրա կանգնած։ Կար ջան, որովհետեւ ուզում եմ երեխաներին պաշտպանել այդ անտաղանդների ողմակից։ Աղջիկներ, մի հատ ներս եկեք։ Լավ էլի։ Հա, կար ջան։ Բարև ձեզ։ Բարև։ Հիշում եք, չէ՞, որ այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Հիշում ենք, Կարեն ջան։ Ես 40,000 արդեն ծախսել եմ։ Ոնց կարելի է դա մոռանալ։ Շատ լավ։ Ուրեմն ես պետք է խնդրեմ, որ դուք բեմում լինեք կոռեկտ ու ոչ մի վիրավորական բան չհնչեցնեք իրար հասցեի, լավ։ Լավ, լավ։ Բան, այ երեխեք, ոնց հասկանում եմ, առանց վեճի մենք չենք կարա իրար հետ շփվենք։ Բայց ինչի՞ չենք կարա, Զարա ջան։ Ուղղակի պետք է հիշենք, որ այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Ու հատկապես դու պետք է հիշես, որ դալիճում աղջիկս անստաց։ Նենց որ են քո վիրավորական տեքստերը իմ հասցեին, չհնչի, օքեյ։ Օքեյ, Լուիզ ջան, պայմանավորվեցինք։ Լավ։ Իմիջելոց։ Քո հասցեն որներ, քաղաք Տիգրանակերտ, հեթանոսների հրապարակ, նիզակավորների նրբանցք 4։ Շակալի գլխին ավետարան ես կարդում, ասում ա քաղաք Տիգրանակերտ։ Լավ, աղջիկներ։ Ես գիտեմ ինչ անենք, որ մեր շփումը ստացվի։ Ասա։ Ասեմ։ Եկեք խոսենք մեր մանկության հիշողություններից։ Լավ, հա։ Օրինակ, ով ինչա երազել դառնալ փոքր ժամանակ։ Շատ լավ, սկսենք քեզանից։ Ասեմ։ Ես երազել եմ դառնալ բժշկուհի եւ փրկել մարդկային կյանքեր։ Բայց ցավոք իմ երազանքը իրականություն չդարձավ։ Ոնց իրականություն չդարձավ։ Ախր շատ ավելի շատ մարդկանց կյանք ա փրկվել, որ դու բժշկուհի չես դարձել։ Յա, կամը չկա։ Բա դու ինչ ես երազել դառնալ։ Ես փոքր ժամանակ երազում էի դառնալ նախագահ։ Տեսնես ով է գողացել այս երեխու երազանքը։ Ես կասեի ովքեր։ Բադու Զարա, ինչ էիր երազում դառնալ փոքր ժամանակ։ Երեխեք, ես փոքր ժամանակ երազում էի մեծանալ եւ դառնալ դերասանուհի։ Պաստորեն քո երազանքը կիսով չափ է իրականացել։ Բայց ինչի կիսով չափ, Լուիզա։ Դե դու ուղղակի մեծացել ես, Զարա։ Դու Լուիզ, Լուիզան երևի երազելա դառնա իրան ստաճարի միակ եւ գլխավոր քրմուհի։ Դեն թվին առանձնապես տենց մասնագիտություններ չեն եղել երեխեք։ Իսկ ես երազել եմ դառնալ տիեզերագնաց ու դառնամ առաջիկինը, որ իջնի լուսնի վրա։ Իսկ արդյունքում դու դարձար առաջին լուսինը, որ իջավ երկրի վրա։ Մասա, հիշի, որ այսօր երեխաների պաշտպանության օրն է, խնդրում եմ։ Իսկ ինչի ես պետք է հիշեմ, իսկ Բուրատինոյի քիթը չէ։ Որովհետև դու ավելի հավասարակ կշռված ես, տոմա։ Լավ, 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 աղջիկներ։ Եկեք ուրիշ երազանքներից խոսենք։ Օրինակ, ով ինչ կենթանի է երազել ունենալ փոքր ժամանակ։ Ինձ թվում է Լուիզան երազելա տիրանոզավր ունենա, բայց իրան միշտ չեն նվիրել։ Սխալվում ես, Զարա ջան, այդ մի երազանքը իրականացել է։ Այդ ո՞նց։ Իրականում փոքր ժամանակ ես երազում էի օծ ունենալ, ու հիմա այդ օծը կողքիցս այն կողմ չի գնում։ Մաս ջան, դու ինչ կասես։ Մինչև այս ինդերի խաղալիքը չկոստանա, որ ձեն չի հանի, ոչ մի բան չեմ ասելու։ Ասա, հանգիստ ասա, Մաս ջան։ Ես երազել եմ ձուկ պահեմ։ Խաշած։ Կներեք, լույս տուփելու։ Դու ասա հիմա էլ, Տոմա։ Ես փոքր ժամանակ երազել եմ տաքսա ունենամ։ Վայ! Տոմիչկա, այսինքն քեզնից, բայց հորիզոնական։ Իսկ դու։ Ես երազել եմ շատ սովորական ու տարածված կենթանու մասին։ Բադակտուցի։ Ձեր ես առնում։ Հա։ Եթե ճիշտ ասեի, դուք էիք ձեր առնելու, ասացի միանգամից ես ձեր առնեմ։ Լավ, մնա Զարա։ Երեխեք, ես փոքր ժամանակ ճիշտ ասած երազում էի կրիա պահեի։ Բայց հետո իմացա, որ կրիաները 300 տարի են ապրում։ Մտածեցի, բա ինձանից հետո ով այդ խեղճ կենթանու խնամելու։
Հիմա ես կարամ, չէ՞ գրիապահեմ։ Դժվար։ Աղջիկներ, հուսով եմ ասածներս արեցի։ Իհարկե արեցի։ Արեմ, իհարկե։ Չարենց։ Մի վարկյան, քանի որ այսօր հունիսի մեկն է, Չարենց չէ, ես այսօր Բարենցն։ Այնպես որ թռվռալով գնացեք պատրաստվել։ Կայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո, բարի գալոստվում ընսկլա։ Բարի երեկո։ Ունիսի մեկն է այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրը, մենք շնորհավորում ենք բոլոր երեխաներին և իհարկե ցանկանում ենք, որպեսզի նրանք ունենան անհոգ ու խաղաղ մանկություն և իհարկե խոստումնալից ապագա մեր երկրում, եւս մեկ անգամ բարձր ծափարեք մեր երեխաներին։ Մենք այսօր որոշել ենք շփվել մեր ակումբի մասնակիցների, մեր աղջիկների ու ոչ միայն երեխաների հետ։ Այո։ Այն մարդիկ, ովքեր ունեն երեխաներ։ Այն մարդիկ, ովքեր ունեն երեխաներ, այո։ Շատ լավ։ Եվ առաջինը, ով ունի երեխա։ Իհարկե մարդ, ով ամենաերկարն է ապրում։ Լուիզա Ներսիսյան, Լիլի Թոխացյանն այսօր մեր հյուրը։ Բարև Լիլի ջան, բարև։ Մի բան կարող եմ խնդրել։ Ձեզ մոտ միշտ հյուրեր են գալիս, որ սենց վեր են գալիս, դավիճին բարև մեն, ես եկամ տենց։ Արա, արա։ Օ՜։ Համարցակ սկսեց Լիլիթը։ Ո՞նց ես։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Իսկ հունիսի մեկն է այսօր երեխաների պաշտպանության օրը, քեզ պաշտպանված զգում ես։ Շատ, ձեր մոտ այնքան ջերմ է ու պաշտպանված, ես ինձ շատ պաշտպանված եմ զգում, չեք պատկերացնում։ Շատ լավ։ Հիմա մի հատ հարց ենք քեզ ուզում տանք, որ վստահ եմ բոլորին հետաքրքրում է։ Թաքուն։ Թաքուն, բայց Լիլիթ ջան, մամատ քանի տարեկան է։ Ոնց որ թե 100 ինքն է չհիշում։ Հայրը տաղանդաշատ դերասան է, մայրը տաղանդավոր դերասանուհի, դու որոշել ես արդեն ինչ ես դառնալու, երբ մեծանաս։ Երևի թե դերասանուհի ենց։ Մենք քեզ արդեն տեսել ենք բազմաթիվ տեսահոլովակներում։ Չեմ ուզում խառնեմ տրադիցիան, որ այդքան գնում է դերասաններ, ես դառնամ բժիշկ, սա խառնվի իրա։ Ինչ ա։ Բայց բախտդ բելա, որ խաքեիստներ չեն։ Լավ, մեր ծափարությունները քեզ Լիլի ջան, ապրես, ապրես։ Խնդրում եմ փոխանցեք Նոյի խոսափողը։ Մեր Զարայի տղան է Նոյը։ Մեր ծափարությունները։ Մի հատ Նոյ ջան, կանգնի, թող քեզ տեսնեմ բոլորը։ Հələ տեսեք, հələ մի հատ տեսեք։ Բաց ես Նոյ ջան, բարև։ Բարև։ Ֆոնց ես։ Լավ։ Ինչ ես անում հիմա։ Ինչու՞ բան։ Ա, իսկ այս հրաշալի հագուստով է ընտրել քո համար։ Հայրիկս։ Ո՞վ։ Մամաս։ Մաման։ Մաման։ Շատ լավ, դիզայներ նաև Զարան։ Մի բան հարցնենք, էլի։ Մաման տունը ասում է, մեզանից ու ամենաշատը չի սիրում, տենց կանաչ խոսում են տունը։ Չէ։ Չէ։ Իսկ տղեկ, տղեկից ու ամենաշատը չի սիրում մաման։ Հոլա, օրին սիրում է։ Բոլորին սիրում է։ Չի լինում որ մեկին էս եղքս զում։ Ասա դինես, դե չի ասա։ Չի լինում տենց բանը։ Ես ասեմ, որ Նոյը ուզում է մեծանալ, նա երազում է դառնալ ԱԱՑ-ի աշխատակից։ Պարոն Բանեցյան, պատրաստի կադր ունենք, ոչ մի գաղտնիք չասեց։ Ճիշտ ասացի, չէ՞ Նոյ, ուզում ես ԱԱՑ-ի աշխատող դառնալ։ Հա։ Մենք քեզ էլ հիմա բարձր կծափարենք։ Շատ բարձր կծափարենք։ Ու կշարժվենք դեպի Մարիա Մաթևոսյանի որդին, Արտյոմը։ Մեր Մաշայի տղան, Արտյոմը, բարև Արտյոմ, բարև։ Բարև։ Քշորն էլա Զարան ընտրել։ Ոչ։ Չէ, Զարան չի ընտրել։ Արտյոմ ջան, դու ինչ ես երազում դառնալ, երբ մեծանաս։ Հակեր եւ շպիոն։ Հակեր եւ շպիոն։ Այսինքն չես վախում նոր Նոյը կբռնի քեզ մի օր։ Չէ։ Չէ։ Նոյ, շպիոն ուզում դառնա։ Ինչ են մտածում ձեր մոտ։ Արտյոմ, սիրած աղջիկ ունես։ Հա։ Yeah, yeah։ Ինչ է անունը։
Սաֆիա։ Ինչ? Սաֆիա։ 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 Իսկ Սաֆիան գիտի, որ դու իրան սիրում ես։ Ա։ Իսկ դու եթերից կխոստովանես սեր իրան։ Այո։ Հա, այն տեսախցքին նայ ու ասա։ Այ այստե։ Այստեղ նայ ու ասա։ Նայնդեղ, մի համաչի։ Նայնդեմ, նայում են, տնեցիքով նայում են։ Ասա, ասա։ Սոֆիա, խոյտրոք մի օր, ասա։ Ասա, այնդե նայ։ Դժվար է, չէ։ Այո։ Դժվար է, չէ։ Բա որ դեմդ լինի, ինչ դժվար կլինի։ Ոչ, իշ լավ, վերջի զանգին կանի, կխմի կանի վերջի զանգի օրը։ Արտյոմ։ Լավ, մի դեպ պատ։ Ո՞վ ասա։ Արտյոմի հետ կապանենք Արտյոմին։ Ուզում ես գամ իրար հետ ասենք։ Գամ իրար հետ ասենք։ Այո։ Հա։ Ահա, եկա, ես այստեղ մտնում եմ, ուրեմն ու ասում եմ։ Սոֆիա, Արտյոմը քեզ շատ ասում, չէ՞։ Ինչքան։ Արա մի բան է դու ասա, արա։ 10000։ 10000, վсё, 10000 սիրում եմ, կապանենք Արտյոմին։ Եվ գանք արդեն ավելի, բայց ես մեծ սիրով խոսափողը կփոխանցեի նաև այս սեղանում կրկին նստած մեկ երեխայի, բայց չի կարա ինձ թվում է շատ բարձ խոսա։ Մեր Չարենցի տղան է այստեղ, եկեք բարձր ծափարենք, շատ բարձր, ամենապուճուր։ Հələ, դենանք ոնե պապակասի։ Պապա։ Ես այստեղ ես։ Այդպես վերցրեց արդեն մոտա քեզ մասնագիտությամբ։ Ասա պապա։ Ասա Սոֆիա։ Ասա Սոֆիա, Արտյոմը քեզ շատ է սիրում։ Չէ, չէ, լավ, վելի տես բան է ծերը ամնում։ Ճիշտ։ Ծափարենք նաև, ծափարենք նաև։ Մեր շնորհակալություն Հրաշքին։ Եվ արդեն տեղափոխում եք մի քիչ ձախ ավելի նստած երեխաներին։ Երեխաներ, որոնց դիմաց դրված է անանաս, ելակ, մրգեր, երևի թե հասկացաք, մեր պրոդյուսերի երեխաներն են, եկեք ծափարենք։ Երեք երեխա իրեն կարող է թույլ տալ միայն պրոդյուսերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, մերսի։ Գոհարիկ, Կարինա եւ Համուլ, Համլետ։ Մեր ծափարությունները։ Համլետ, արդեն մեծ է, Համլետ։ Համլետ, այո։ Գոհարիկ, մի բան հարցրենք, էլի։ Պապան տունը չի խոսում, մեր աշխատավարձերը երբ են բարձրացնել մանկանց մասը։ Չի խոսում։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Իսկ դու այսօր երեկոյան կարաս տենց խոսակցություն բացես, հետո մեզ ասես։ Կփորձեմ։ Ձերի է։ Ասես ես նստած էին գոնցոր, պապ ջան։ Են չորս դու գրիգնես լավն են, նենց լավն են։ Անպայման։ Հա։ Պաշկաչան։ Մի քիչ Համուլի հետ շփվենք։ Համուլի հետ, Համուլի հետ շփվենք։ Համուլը ֆուտբոլի է գնում։ Համուլը ֆուտբոլի է գնում։ Համուլ ջան, ֆուտբոլի, ուզում ես շարունակես ֆուտբոլը, ֆուտբոլիստ դառնաս։ Այո։ Այո։ Այսինքն մի 20 տարուց Համուլի մասին հումորներ կանենք բեմից։ Չէ։ Իսկ Համուլ, դու հարցակվող ես, պաշտպան ես, կիսապաշտպան, դարպասապա, ի՞նչ ես դու ֆուտբոլի։ Հարցակվող։ Հարցակվող։ Պրոդյուսերի տղեն էլ ի՞նչ պետք է ասի։ Պաշտպան, պաշտպան, պաշտպան չի սա։ Փոխանցենք նաև խոսափողը Կարինային, այո։ Բարև, ծափարենք։ Դու արդեն որոշել ես։ Դու ինչ ես դառնալու։ Ես դառնալու եմ ծրագրավորող։ Ծրագրավորող։ Ծրագրավորող, այո։ Փողոտ գործեր ճիշտ ընտանիք, ամեն ինչ իդեալական հաշվարկած։ Լավ, մեր ծափարությունները Վլադիմիր Սահակյանի եւ Գերեթիկ Սահակյանի հրաշալի երեխաներին եւ Ումասկլավի պրոդյուսերի երեխաներին ներկայացեցինք։ Հիմա եկեք ներկայացնենք երկրի պրոդյուսերի երեխային։ Այստեղ է երկրի առաջին երեխան, տենց կարելի է, չէ՞ ասել։ Մեր շատ սիրելի Նիկոլ Փաշինյանի դուստրը, բարձր ծափարենք Շուշան Փաշինյան։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շուշան ջան, ինչպե՞ս ես։ Լավ։ Ես ինչա։ Ուտելիքները տեղափոխվում են այդ։ Պրոդյուսերը երեխան է, ճիշտ ֆայմ։ Մորով են պրոդյուսերի երեխաները։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Իսկ ձեր տանը աշխատավարձերի մասին խոսակցություն չկա։ Ոչ։ Դե այսօր որ գնաս։ Շատ լավ, ո՞նց ես։ Լավ, դուք։ Մենք տեսնում ենք, դու նաև ակտիվ ես ինտերնետում, չէ՞։ Բլոգներ ես։ Ժամանակակից մասնագիտությունը, չէ՞, դարձել բլոգը։ Խնդրում եմ, բացատրի մեզ տարիքով մարդկանց, հատկապես Չարենցին, ինչ է բլոգ վարելը ընդհանրապես, ինչ է դա։ Բլոգը հիմա շատ զարգացած է։
շատերն են նայում YouTube-ում հիմնականում բլոգերը ու ինձ էլ շատ հետաքրքիր է անել ու հիմնականում նաև դժվար է մի փոքր, քանի որ նախ ժամանակի հետ իմ դասերը հիմա շատ են, արդեն վերջացան դասերը, բայց դասերի ընթացքում ես շատ ուշուշ եի գցում վիդեոներ YouTube ու այդպես փողոքում եմ, որ ես ուշուշ եմ գցում, բայց հիմա արդեն փորձում եմ ավելի շուտ անել։ Շուշան ջան, մի հատ կարևոր հարց եմ ուզում տամ, ինձ թվում է բոլորը նաև կաջակցեն ինձ։ Նոր տարուն, այս տարի նոր տարուն, Women's Club-ի ամանորյա հաղորդման ժամանակ ես արեցի քո հայրիկի նմանակումը։ Լավա, որ սենց խախանդանցավ այս պահը։ Հետաքրքիր է տանը դիտել է։ Այո, հենց 11-ին թե Չէ, ավելի շուտ դիտել ենք, հենց ես եմ դիտել եւ քույրս։ Հետո ցույց ենք տվել արդեն հայրիկին, մայրիկին, հետո արդեն հյուրեր եկան ու իրանց հետ նայեցին։ Ավանեցին։ Այո, շատ։ Հունիսի 1-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Եվ օգտվելով առիթից իհարկե։ Ուզում ենք շնորհավորել շատ խորհրդանշական օր է ծնվել մեր վարչապետը եւ իհարկե մենք համոզված ենք, այո, որ մեր երկրի ոչ միայն բոլոր երեխաները, այլ նաեւ բոլոր քաղաքացիները միշտ կլինեն պաշտպանված։ Լավագույն մաղթանքները եւ շնորհավորանքները Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մի անգամ էլ ծափանեք Շուշան Փաշինյան։ Մեր հյուրերից եւս մեկին ներկայացնենք։ Տալ գալա, հասնանք մյուս սեղանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր արդեն վաղեմի Ընկերներ ենք արդեն կարելի ասել։ Մյուս անգամ պատճելով ենք բարևելու։ Երրորդ անգամ է արդեն Հայկը մեզ հյուր։ Հայկ ջան, եւս մեկ անգամ կհիշեցնես, որ կազմակերպություններ դու ունես։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, սիրով Holiday Event միջոցառումների կազմակերպման ընկերություն։ Հայկ ջան, մանկական ի՞նչ միջոցառումներ եք կազմակերպում, ի՞նչ հետաքրքիր երևույթներ կարող է ծնողը։ Ասես, ասենք նայում է հիմա մեկ է, վայ, արա, Սիրան կանում է սս բաներ, հոփ, զանգում է ձեզ։ Ես ձեզ ասեմ, միայն մանկական միջոցառումներ չէ, միջոցառման 4 տարանջատում ունենք, առաջին դա մանկական միջոցառումների ցանկացած ծառայություն, կրկեսային համարներ, անիմատորներ, փուչիկներ, ամեն ինչ մանկական միջոցառման հետ կապված։ Երկրորդը դա հարսանեկան միջոցառումներն են, որը որ կարծում եմ անցած եթերներից պետք է որ հիշեինք։ Երրորդը դա կորպորատիվ միջոցառումներն են, փակ միջոցառումներ, ծննդյան առավոտություններ, կորպորատիվ երեկուներ, եւ չորրորդը համերգների տեխնիկական միջոցների տրամադրում, վարձույթ, վաճառք։ Նայեք ջան, իսկ ոնց կարող է մարդը, այսինքն օրինակ եթե հետաքրքրվում է ինչ-որ մի ծառայությամբ կամ այլ ծառայությամբ, ոնց կարող է։ Ես նշեմ Holiday Event հենց գրառմամբ Facebook-ում կարող եմ փնտրել մեզ, Instagram-ում եւ հեռախոս համար երևի թե նշեմ, հա, հիշեցնեմ 055 03 0909 հեռախոս համարը։ Հասանելի է ու կարող են զանգալ։ Զանգում են միանգամից, հետաքրքրվում են, հարցնում են, ինչ ծառայություն ենք, ինչից կարող են օգտվել։ Հայերենի համար սեխ 1-1, այդ կա երկար րոպե տանող է, կա երկար չի, շատ լավ, շատ կարճ է։ Իսկ ինչ լավ բաներ են սպասում ձեր հաճախորդներին։ Հաճախորդներին նաև հիշեցնեմ, որ եթե կարելի է, մենք բերել ենք համապատասխան սարք, տարա, որը որ գուզենանք հենց առաջինը այստեղ հա անենք, խաղարկություն ունենք մեքենայի սեպտեմբերի 28-ին։ Մեքենայի խաղարկություն։ Մեքենայի խաղարկություն սեպտեմբերի 28-ին համերգային ծրագիր, որի որ ավարտում ավարտին կլինի մեքենայի խաղարկությունը եւ ցանկացած պատվեր, որը որ կգրանցվի Holiday Event կազմակերպությունում։ Մի քիչ ավելի ստանան հնարավորություն, այսինքն այս մեքենան է թե իսկական։ Իսկական մեքենա։ Հա, իսկական, որտեղ ցանկ մի քիչ։ Այսինքն 1000 դրամից սկսած այն պատվերը, որը որ կիրականացնենք մենք, 1000 դրամից սկսած։ 1000 դրամից սկսած, մի գուցե 3000 դրամանոց հարթանք։ 3000 դրամանոց փուչիկ, օրինակ մանկական միջոցառմանը, որտեղ կարող է մասնակցել։ Այո, հնարավորություն ունի գրասենյակը Սայատնովա 40-ն, անուն ազգանուն Հիմա մեր աղջիկը դուրս կգա, կարծում եմ հենց առաջինը։ Եկեք ծափահարություններով վրա դենք։ Իսկ եթե մեկը 3000 դրամանոց փուչիկ է առել, իսկ մեկը 5 միլիոն դրամի հարսանեկան։ Հնարավորությունները նույնն են։ Չէ, իրականում նույնն չի հնարավորությունները։ Որտեղ են մարդը մի հատ փուչիկով հարսանեկան։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում, այստեղ կան արդեն մարդիկ, ովքեր օգտվել են, ճիշտ է։ Մենք ցես ենք առաջարկում։ Ինչ։ Ես ինչ։ Մենք օգտվել ենք ամանորին, եթե ես ճիշտ եմ հիշում, ձեր Այո, ամանորին հատուկ էֆեկտներից մեր նաև ձեր Մայն բարի ձեռքով ես ինչ եմ անելու։ Օգտվել ենք։ Որևից է կրտան։ Ահա, ընտրում եք։ Ահա, ընտրեմ, կարող եք միկրոֆոնով ասել։
Խնդրում եմ նշել թվերը։ Շահեցի։ Չէ։ Հենց մոտիկ բահեք։ Ինչ եմ մանը։ Նշեք թվերը։ 0195 0195 Խնդրեմ ինձ դրամադրել կտրոնը։ Ահա 0195 համարյա 5 հայկական կինո։ Կարծում եմ ձերքը թեթև է, առաջինը դուք եք։ Սենց, հա։ Սենց ցալում էի, թե չծա, պիտի չծալես։ Վայ։ Ահա։ Դա ինչ էիք ասում թիվը հիշեք։ Հոպ։ Այս ինչ է, հա, սանով պետքա ոնց որ գամ ավտոյից հետևից։ Դա պահի թիվը վրան գրած է, բայց նամսակի հիշի է։ Ահա, դեմ սախ պահեք։ Սեպտեմբերի 29-ին կխնդրեմ ներկայանալ տեսարան ժամանցի վայր մասնակցելու խաղարկության։ Իմիջալոց կներեք վերջին անգամ ես ինձ թուղթ գցել էի անցած տարի, երբ որ գնացի ու հոպ ընտրեցի, արդեն գիտեք ու։ Օքեյ, շնորհակալություն շատ, բասրան։ Մամայ մեքենայի հույսը քո գրպանում ագրի։ Ահա, կարճ չեմ, մեքենայի հույսը, բայց եթե չլինի, էսի կքշեմ։ Նշան նաև, որ այն մարդիկ, որոնք որ կպատվիրեն եւ կտրոնը կգցեն այդ տարի մեջ, պետք է պարտադիր ներկա լինեն միջոցառմանը հակառակ դեպքում։ Իսկ բացի մեքենայից, բացի մեքենայից հատուկ անակնկալ փոքրիկ նվերներ են լինելու եւ համերգային ծրագիր, հյուրասիրություն, մի խոսքով միջոցառում եւ վերջնական ամփոփ։ Մի խոսքով ցանկացած ուրախ երևույթ ինչի մարդու մտքով կարող է։ Այո, ես բազմիցս նշել եմ, բացի տխուր առիթներից, ինչքան ուրախ առիթ կա, կարող է։ Բայց տխուր առիթները կամ մեկ-մեկ որ ուրախ են։ Այն որ ասում են 110 տարեկաներ բրծավ։ Եկեք ծափանեք բարձր։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն մեր բոլոր հյուրերին։ Եվ ես բարձր ծափարություններ ներքո բեմը տրամադրում եմ Լուիզա Ներսիսյանին։ Մինչ հաջորդ էջին անցնելը ուզում եմ բոլորս միասին բարձր ծափարենք մեր Անահիտին։ Նա հիմա գտնվում է Արցախում անուշ ներկայացումով։ Եվ քանի որ նա բազմազավակ մայր է, նաև շնորհավորենք նրա երեխաներին երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ։ Հաջորդ էջը ստենդափ Women's Club-ի բեմում։ Դիմավորեք։ Challenge Բարի երեկո Գրկին, բարի երեկո Women's Club։ Դրամադրությունը ինչպես է։ Ովքեր էին փոքր տարիքում սիրում հեքիաթներ լսել, նա ծափարություններով ստուգեն։ Այո, մենք ունենք հիանալի հեքիաթագիրներ, հիանալի հեքիաթներ, շատ հետաքրքիր, բայց մեր ամենա հայտնի ու ամենա Սիրված հեքիաթների գլխավոր հերոսները մի տեսակ տարօրինակ են։ Պատկերացնում եք, որ մի օր Հայաստանում բացվի Disneyland։ Ամերիկայում ոնց է, որ մտնում ես Disneyland, քեզ ընդառաջ են գալիս տարբեր մուլտֆիլմերի հեքիաթների հերոսները, ուրախ, բարի, գունավոր, ով է դիմավորելու մեզ հայկական Disneyland-ում։ Երեխայի հետ մտնում ես ու քեզ ընդառաջ են գալիս կռնատաղջիկը, կացին աղբերը, ամբան հուրին, ձախորդ փանոսը, այն աշխարից հետեկած կիկոսը, լեզուն կտրած ծիտը, փոչատ աղվեսը ու անխելք մարդը, մի խոսքով Նապոլեոնի զորքը Վատերլոյից հետո։ Ամերիկյան սուպերհերոսների մոտ միշտ մի բան ավելա։ Օրինակ Սպայդերմենը իր սարդոստայինի օգնությամբ կարողանում է թռնել ու բարձրանալ շենքեր։ Այրոն Մենը թռնում է ու կրակում է, Սուպերմենը անխոցելի է ու կարողանում է մեծ իրեր տեղափոխել։ Մեր հերոսների մոտ միշտ մի բան պակաս է։ Աղվեսը պոչ չունի, ձախորդ փանոսը բաղ չունի, ծիտը լեզու չունի, կռնատաղջիկը ձեռք չունի, աղվեսը պոչ չունի, անխելք մարդը խելք չունի, ամբան հուրին բան չունի։ Պորտուգալերենը ցանկացում ոչ մի բանը մեր հերոսների օգտին չի։ Նայեք, իրանք էլ ունեն մկնիկ, մենք էլ ունենք մկնիկ։ Իրենց Միկի Մաուսը ի՞նչ անում, երկում է, պարում է, ուզում է իր ընկերուհու Մինի Մաուսի սիրտը գրավել։ Ի՞նչ անում մեր մկնիկը, մեր պույպույ մկնիկը։ Մտնում է կոկոսի մեջ, ուտում է, ուտում է, ուտում է, չաղանում է ու չի կարողանում ծակից դուրս գալ։ Մի տեսակ հետաքրքիր է, որովհետև որ նայում ես նախկինում, ասենք, ինչքան պաշտոնյաներ են կերել, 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 չաղացել, բայց ամեն մեկը կարողացել է մի ծակ գտնել ու մտել է մեջը։ Մենք քո ժամանակ շատ ենք սիրում կարդալ բազմաթիվ գրքեր, նույն հեքիաթները, ու ես նկատել եմ, որ հիմա սերունդը, հիմա շատ-շատերը խուսափում են կարդալուց, իրենց հետաքրքիր չի, փոխարենը շատ ժամանակ են անցկացնում համացանցում եւ շատ ինֆորմացիա իմանում են այնտեղից։
Ինչ անենք, մի գուցե որպեսի երեխաներին հետաքրքրի դասագրկերում սկանդալային վերնագրեր դնենք, որպեսի նրանք կարդան, օրինակ Արքիմեդի գայթակղիչ լուսանկարները լոգարանից հատուկ ֆիզիկայի գրքի համար, լայք դուր այս աշխարհագրության գրքին և իմացիր Էվերեստը ջոմոլունգմա, ինչու ապշած ես լճակ, էքսկլյուզիվ հարցազրույց ապշած լճակի հետ, ինչու են Մեսրոպյան Այբուբենում ավելացրել և ով է տառերը և ով է շահել տարերի ներմուծման տենդերը. Սղված տարեր, ում գրպանն է գնում սղված տարերը. Երեք օրենք, որոնք հաղթանակ բերեցին ֆիզիկային, Նյուտոնի հետ տրիկը, Հուլիոս Կեսարի և Կլեոպատրայի հարսանեկան թարմ լուսանկարները Խուրգադայի ափերից. Մի խոսքով, միգուցե սա օգնի, որպեսզի մեր երեխաները սկսեն կարդալ, բայց կարդալը դեռ մի կողմ։ Շատ մեծ նշանակություն ունի, թե ինչ ենք մենք սովորացնում մեր երեխաներին։ Ինչ է նշանակում մի հատ ձյաձյային քրֆի։ Երեխան քրֆում է, ու բոլորը ծիծաղում են, ուրախանում են, ձյաձյան էլ է ծիծաղում, մի քիչ մանթո։ Դուք չեք հասկանում, որ ձյաձյան իր մտքի մեջ ավելի վատ քֆուրներ է տալիս։ Այդ երեխեքը երբ գիրք արդան, եթե մենք իրենց համար հորինում ենք այնպիսի բաներ, որոնք ավելի գայթակղիչ են իրենց համար։ Տարբեր բաներ կա, նկատած կլինեք մանկական աշխարհ անունով, խաղասրահ, խանութներ, այդ մանկական աշխարհի մեծական գները տեսել եք։ Սպորտային խաղալիք մեքենա, լուրջ, շարժիչով, գիտեք գինը ինչքան է, 2 միլիոն դրամ, այն դեպքում, որ դու կարող ես 1 միլիոնով հանգիստ Opel գնել, եթե կա այդ գնի ավտոմեքենա։ Արի, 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 ծավակային, արի։ Շարունակենք իրար հետ։ Եթե կա մանկական թանգ մեքենա, ինչու չկա մանկական գային, կանգնացնում է, լսում ես, կանգնացնում է վարորդին, ասում է, հելը մի հատ բղկա, ես էլի մանկական շամպայն ես խմել, վարորդն էլ ասում է, այս կանֆետները վերցրու, թակուն ես կանֆետները վերցրու, ակտ մի գրի, նա էլ ասում է, չէ, չգիտես, որ խաղ հրապարակում իրավիճակա փոխվել, հիմա տենց բաներ չի անցնում։ Նույն տրամաբանությամբ, ինչի չկա մանկական քաղաքականություն մանկական կուսակցություններով, օրինակ իմ առաջին քայլը, Հայաստանի հանրակրթական կուսակցություն, հանրակրթականներ էլի, բլբլան Հայաստան կուսակցություն, ու ի վերջո ինչու չկան փոքրիկ օլիգարխներ, ովքեր միայն իրենք իրավունք ունեն մանգապարտեզ կոնֆետներ ներմուծելու, եւ ամենակարևորը, նույն տրամաբանությամբ, ինչու չկա մանկական ազգային ժողով, որտեղ կընդունվեն մանկական օրենքներ, օրինակ ավելուկի լեգալիզացումը կամ աճ ռուլ հեծանիվների արգելումը։ Շնորհակալություն։ Հարգելի ձյաձյաներ, կառավարություն, ընդդիմություն, սովորական մեծ ձյաձյաներ, եկեք կառուցենք այնպիսի երկիր, որպեսզի մեր երեխաները իրոք պաշտպանված լինեն և մի հատ ձյաձյային քրֆի արտահայտությունը ոչ մի հիմք չունենա։ Շնորհակալություն, Չարենց, հատուկ ձեզ համար։ Մենք երեքը շարունակենք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոսինչ շատ եք ու ուրախ։ Լավ, մենք շարունակում ենք շփվել մեր հյուրերի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տեսնում ես ինչ հյուրեր ունենք։ Կներկայանաք, որ խնդրեմ։ Օ, Արման ջան, դու ես։ Որտեն երրորդ անգամ ես մեզ մոտ։ Քո հրաշք բալիկն է, ոնց հասկացա։ Այո, իմ բալիկն է։ Անունը Մարիա։ Մարիա։ Մեր ջերմ ծափարությունները Մարիայի։ Ոնց ես, Արման ջան, այս անգամ ինչ քամիներ են քեզ բերել, ոմանց կլավ։ Դուք ոնց եք։ Լավ։ Մենք էլ ենք լավ։ Շատ լավ։ Քո նման։ Սենց։ Քանի որ այսօր երեխան իր պաշտպանության օրն էր, մենք որոշեցինք երեխաներին անակնկալ մատուցել ու բոլորին հյուրասիրեցինք մեր նոր արտադրատեսակից, քաղցր զողիկներից, որոնք իմիջիալոց կոչվում են չարաճճի զողիկներ։ Ահա։ Եկեք ցտուկենք, ովքեր ունեն չարաճճի զողիկներ, ցույց տվեք։ Ապաչի զողիկները։ Օ, մի հատ շարժենք, ցենց, բարձր շարժենք։ Այ ես էլ եմ ուզում։ Լավ, Արման ջան, բայց ինչու չարաճճի, երեխաները առանց այդ էլ տենց մի խելոքությամբ աչքի չեն ընկնում, մի հատ էլ չարաճճի ձողիկներ, արդյունքում ի՞նչ է ստացվում։ Քանի որ մեր ձողիկները երեխաների անբաժանելի ընկերներն են, միասին նաև չարաճճիություններ են անում, դրա համար
ձողներին կոչել ենք իրենց ընկերների համարժեք անունով։ Հասկացա, իսկ ինչ համերի են ձողիկները, կա տարբեր համեր։ Ձողիկները տարբեր տեսակի են, 4 տեսակ, համերը ուրեմն խտացրած կաթ, ելակ, դասական և արքայախնձոր։ Okay, իսկ ինչ պատվոգրեց ձեր սեղանին, Արման։ Ուրեմն մենք մի քանի օր առաջ արժանացանք լավագույն որակ և լավագույն բրենդ անվանակարգին, ստացանք մրցանակ, մրցանակը ստացել ենք ունենալով համապատասխան որակ, լավագույն որակ, ձողիկները պատրաստված են բնական հումքից, կարելի են բոլոր երեխաներին, սկսած ամենափոքր հաս տարիքից, մինչև այժմ կրկերներից հետո ապաչի քաղցր ձողիկները դարձել են երեխաների երկրորդ ամենասիրելի քաղցրավենիքը։ Շատ լավ, նա շնորհավոր ենք պատվոգրի կապակցությամբ, եկեք ծափարենք ապաչի ձողիկներին։ Այսօր հունիսի 1-ի կապակցությամբ մենք Հայաստանի գրեթե բոլոր քաղաքներում իրականացրել ենք միջոցառումներ, երեխաներին նվիրել ենք ձողիկներ։ Ուզում եք ավանդույթ դարձնել դա։ Երեխաների տոներին նվիրված մենք միշտ պատրաստ ենք ու միշտ երեխաներին ուրախացնում ենք տարբեր միջոցառումներով, տարբեր առիթների։ Իմիջիայլոց մեր Facebook-յան էջում եւս պարբերաբար իրականացնում ենք խաղարկություններ։ Երեխաներին մրցույթի շրջանակներում տրամադրում ենք նվերներ։ Ես կարող եմ մասնակցել Facebook-ում, ասենք շեեր անեմ նկարը ապաչիի եւ շահեմ ձողը։ Եթե ձեզ երեխա եք համարում, միանշանակ կարող եք մասնակցել։ Ձողքում միշտ երեխա են։ Հունիսի 1-ի կապակցությամբ տեղի ունեցած միջոցառումների շրջանակներում երեխաները ապաչի քաղցր ձողիկների հետ պետք է անեն սելֆի, նկարվեն, տեղադրեն մեր Facebook-յան էջում եւ այդ լավագույն նկարները եւս կստանան, հաղթողները կստանան նվերներ։ Դենջ եւս մեկ անգամ մեր բարձր ծափարությունները ձեզ, շատ շնորհակալություն։ Երեխաներ, ուրախ եք, որ ստացել եք ապաչիներ։ Շնորհակալություն։ Դեմ մի սպասեք անակնկալների։ Շնորհակալություն քեզ, Արման ջան։ Իսկ մենք շարժվենք առաջ։ Գիտես չէ, կար 11 վարկյանում ամբողջ մանկությունը անցավ արչեովս իր բոլոր ուրախ պահերով։ Առաջարկում եմ հաջորդ համարը հայտարարենք, որպեսզի 11 վարկյան առաջ հետ վերեմ իմ ուրախությունը։ Դու խնդիր չունես, այսպես ասած, Լուիզա, մենք հենց հիմա կկատարենք քո ցանկությունը եւ բեմը կդրամադրենք մեր չարաճճիներին, բեմը արտակում են Գրիգը եւ Պոնչը 11 վարկյան առաջ, գիտասի։ Դիմավորեք։ Հե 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 Ատել բարի երեկո, բարի երեկո։ Երեկեք ջան, բարև մետիկներ ջան։ Բարի երեկո։ Բարև Պոնչ ջան, բարև Պոնչն էլ է փոքր, ինչ փոքրի։ Փոքրա։ Չի երևում։ Շատ լավ, մեկեք շնորհավորենք հունիսի 1-ը եւս մեկ անգամ բարձր ծափարենք։ Ես ու Պոնչը բեմում ենք, այդ նշանակումա, որ մենք ներկայացնելու ենք իրավիճակներ, որից հետո պետք է ներկայացնենք, թե ինչ է տեղ ունեցել այդ իրավիճակներից։ Ապրեք, դրա համար ամենաբարձր ծափարությունները ներքո էստեղ ենք հրավիրում լեգենդար միանձնավորության Զարա։ Մի քանի երեխա ներվավ, խիամ ես թեզ մանջուկը։ Եվ այսպես մի անգամից առաջին 11 վարկյանը պատկերացրեք ամուսինը և կինը։ Ո՞ս թե չի արե։ Ավո դե ինչ անեմ, բրածիկ չի արել էլի։ Ո՞ս թե չի արե, Ռոմելա, ես առավոտի ձիրի գուր Ռոմելա աշխատեմ, որ ինքը չանի, Ռոմելա։ Ինչ անեմ, բրածիկ ջան, այդքան համոզում եմ չի անում։ Ո՞ս թե չի անեմ, Ռոմելա, ասում եմ առավոտի ձիրի գու, ես պաղկադեմ ելնեմ, որ ինքը չանի, Ռոմելա։ Լսի, ինչ եմ քեզ ասում, մյուս անգամ ասես չի արե, դու ես անելու։ Դու ես անելու, Ռոմելա, դու ես անելու, հասկացա՞ր։ Այդքան համոզում եմ, ինչ անեմ։ Միշտ անգամ ասեցի, հասկացա՞ր։ Լավ, լավ։ 11 վարկյան առաջ։ Գնիկ։ Հա ջան։ Խանութ եմ գնում, երեխուն քանի հատ պամպերս բերեմ։ Պամպերս պետք չի բերես, տունը լիքը պամպերս է, երեխեն ոչ մի բան չի անում ես քանութ։ Չի արարա։ Ուրեմն եթե քան փախատանը ամենա դեվիլ 11 վարկյան։ Նայ, Սվետաֆորի կարմիրը նշանակումա կայնի։ Հա։ Դեղին է նշանակումա զգուշացի։ Հա։ Կանաչը նշանակումա գնա։ Հա։ Դեկեր գնա։
Կարմիրը նշանակում է կայնի։ Հա։ Դեղինը նշանակում է գնա, կանաչն է պետք։ Մեսի։ Կարմիրը նշանակում է կայնի։ Դեղինը նշանակում է սպասի։ Կանաչը նշանակում է գնա։ Կարմիրը նշանակում է կանգնի։ Դեղինը նշանակում է գնա, կանաչն է խակա։ Կարմիրը նշանակում է կարմիր։ Կարմիրը նշանակում է կանգնի։ Դեղինը նշանակում է մնա, կանաչը նշանակում է գնա։ Կարմիրը նշանակում է գնա, դեղինը մնա, կանաչը կանգնի։ Կարմիրը նշանակում է կանգնի, դեղինը նշանակում է սպասի, կանաչը նշանակում է գնա։ Դեպիլ արա, ասում եմ։ Կարմիրը նշանակում է գնա, դեղինը կանաչ, կարմիրը գնա։ Արա, կարմիրը նշանակում է կանգնի, դեղինը նշանակում է սպասի, կանաչը նշանակում է գնա։ Դեպիլ ես։ 11 վարկյան առաջ։ Լեյցենան Թլֆացյան։ Կարմիրի տակ կանգնել եք։ Դա նորմալ է։ Ո՞նց է նորմալ, կարմիրի տակ պետք է քշես։ Կարմիրը նշանակում է կանգնի։ Դեղինը նշանակում է Հաջորդը պարզապես 11 վարկյան։ Արա։ Ես թռավ ընկերներդ վերից տարա։ Իմա։ Ինչ դե իմա։ Թռան ընկերներդ վերից դե։ Գնացին իմա։ Գնացին ո՞րն արաշ գնացին թռան էլ արա թռան վերից դե։ Գնացին։ Լավ դու գնացին, դավայ։ Գնա թռան, դավայ։ Դավայ արա։ 11 վարկյան առաջ։ Երեխաներ, բացեք թեթրերը, գրում ենք թելադրություն։ Չհասկացա, այս ուր են երեխեքը։ Թռել են դասից։ Երես թռան են գնել դրից։ Արա, թռան են գնել։ Մյուս 11 վարկյանից առաջ հասկանանք ոնց է տրամադրությունը դալիճում, ոնց է, ոնց է։ Մյուս 11 վարկյանը, ամուսինը և կինը։ Արա ինձ ախպրեմ արա։ Մի բորբոքվի։ Ոս մի բորբոքվի է։ Վայ, ոչ ինչ, մի բոր։ Արա, եղվարցի բրուսին ախպրեմ։ Ձեր, արա, ինձ, արա ես Սախկյան կարա մաքուր լողցած ապրեմ արա, դու ինձ խփում են արա։ Սրտիտ մասին եմ մտածում, սիրտը պրավ չի, մի որ բոգ։ Սիրտը մնացր արա, ինձ են խփում, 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 Լիսին։ Այ, խփեց։ Ուրեմն ինձ ախփեց։ Արա երբացի փորձի գար, իգում։ Շնորհակալություն, հաջորդ 11 վարկյանը պատկերացեք, ուղակի 11 վարկյան։ Զանգի ախպեր, ածը թողան քտնեն ախպեր։ Ճիշտ ասում, թե ոսը զանգի։ Զանգի արա։ Դե ինչ ածը, ամեն հարցի համար ածը չենք զանգի, էսի մելքի հարց է։ Ախպեր, ընկեր ջան, երկրի վիճակը իմանալ ես, որ վիճակը փոխվի, զանգի ածը ախպեր թող քտնեն ախպեր, մարդը զգոց չի ունես մտածելու զանգի վիճակը։ Հա, զվրտիկն էլ ասում, զանգի ածը ախպեր, թե լուծեն այդ հարցը ախպեր ջան։ Հարցը զանգի։ Եսի՞ մե։ Զանգի ածը թող քտնեն ախպեր ջան։ Հասկացա։ Զանգի ածը ախպեր։ Ոնց էր ածը համարը մեկ հարցական հարցական, չէ՞։ 11 վարկյան առաջ։ Դու Հակոբ, դու Սիրուշ։ Մնաց ախպեր, Արմենին գտնեմ։ 10 րոպե մանեմ գալի չեմ գտնում։ Ախպեր, զանգի ածը թոքտեն։ Եվ այսպես մյուս 11 վարկյանը ուշադրություն իրավիճակ Նիկոլ Փաշինյանի հետ։ Կասես կներես։ Գիտեք, ես չեմ կարող իմ լծակները օգտագործել եւ վարչապետի այն սահմանները, որը կան, ես չեմ կարող պարզապես դուրս գալ այս սահմաններից եւ լուծել այս հարցը։
Եվ քանի որ այս հարցը նաև քննարկվել է Եվրոպայում, ես կարծում եմ, որ բացարձակապես ես իրավասու չեմ այս հարցը լուծեմ։ Էսի լրիվ դարավեն կարքինի սկեչ են, որ մեկը գալիս է Հայկոն, լավ, հիմա դե ինչ որ այա։ Ուրեմն, ես վերջին անգամ եմ ասում, սա նախկին իշխանություններից եկած համակարգն է, որ այս կոնֆլիկտացին իրավիճակներն են ստեղծում եւ մենք չենք կարողանում փաստացի լուծել այս խնդիրները, բայց ես չեմ կարող իմ լծակները օգտագործել եւ լուծել այս կոնֆլիկտը։ 11 վարկյան առաջ։ Ջանի չարը Ազատով գնդակը ստացի տալի Ես չեմ կարող իմ վարչապետի լծակներ օգտագործել Բրավո Բրավո Եվ Ամենավերջին 11 վարկյանը ով է եղել իր կյանքում կենթանաբանական այգում ձեր բարձ։ Ես, ապրեք։ Դա գազանանոցն է։ Իսկ գազանանոցում։ Ես մեկա։ Եվ այսպես ի՞նչ։ Ես աշխատել եմ։ Եվ այսպես վերջին 11 վարկյանը իրավիճակ կենթանաբանական այգում։ Արա քեզի մամատ բերանացի ասեց, արա քաղցր ձողի կապիկներին մի տու, արա։ Կներեք էլի հազար անգամ։ Մի րոպե ես քին հարգող եմ, բայց երդ քաշի։ Լսի մի հատ քեզ մի րոպե մամա, լսի քեզ ինչ եմ ասում, ասենք ես լուրջ տղա եմ 5 տարեկան։ Մի խոսքի ասենք մեկը չկա, որ կարանա ինձ ասի, ես ինչ անեմ, հասկացվա վնգեր ջան։ Ուրեմն լսի քեզի վերջին անգամ ասում, քաղցր ձողի կապիկներին տվել ես, այսս կտամ։ Ես է ձողիկ կտամ։ Ես է բերնիտ կտամ։ 11 վարկյան առաջ։ Բալես, ցավը տանեմ, մաման գնա մի հատ կարուսելի տոմս առնի, դու ես կապիկի վանդակի մոտ կանգնի, բայց հանկարծ քաղցր ձողիկ չկերակրես, լսեցի՞ր։ Անկեր, անձողիկ է։ Արա մերեք չասես քաղցր ձողիկ չկերակրես։ Մերսի, այսքանն էին այսօրվա 11 վարկյանները, եւս մեկ անգամ շնորհավոր հունիսի 1, իսկ ձեզ հետ էին բեմում Պոնչուլիկը, Զարուլիկը եւ Գրիգուլիկը։ Մերսի։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը եւ շարժվելով առաջ ուզում եմ ձեզ ներկայացնել։ Կարճ մի րոպե։ Օգտվելով առիթից, ոնց որ ես էլ իմ գործը էլի առաջ տանեմ, եթե կարելի է։ Ինչա գործը։ Սա քաղցր դեսերտներ են, կոչվում է Kula Krio դեսերտ, որը ուտելիս բերանից կամ քթից դուրս է գալիս սառը գոլորշի։ Մոտարապես։ Իվարքյան։ Մոլերում որ հանդիպում ենք, հաստատ սա կոննա գոր։ Այո։ Ու միջև մա ձեն չէ իրան։ Դե բա գիտես որտե՞ղ է այս փողին։ Հասկացա։ Միջալոց երեխաներին, հա։ Ես ոնց հասկացա, դու նաև հյուրասիրություն ես կազմակերպել պետ բոլոր երեխաների համար դարձուններ։ Այո, քանի գորքերին կա, երեխաները պետքա քուլա ուտեն, այնպես որ կարող եք երեխաներ վայելել, հեսա տեսնում եմ որ երեխաները ուտում են, համովա։ Շատ համովա, Միջալոց դա էլ կարող է դառնալ քո կարքախոսը Գորջան, քանի Գորքերին կա, երեխաները պիտի քուլա ուտեն։ Այո։ Գտեք մեզ Instagram-ում եւ Facebook-ում գրելով Kula Dessert եւ կիմանաք թե որտեղից կարելի է ձեռք բերել այս համեղ դեսերտները։ Մեր ծափարությունները քեզ Գոր, երեխաները աշխարհակալ են մենք նույնպես։ Գիտես։ Եվս մեկ անգամ ծափարենք մեր ակումբի մասնակիցներին։ Շնորհակալություն։ Լուիզա, դու գիտես, որ այսօր տարբեր մարզերից, տարբեր շրջաններից բազմաթիվ տաղանդավոր երեխաներ են ներկա այստեղ Women's Club-ում, մեր ծափարությունները ձեզ։ Իսկ այս ամենի մասին ավելի մանրամասն կպատմի Չումբո խմբի նախաձեռնող Սմբատ Հակոբյանը։ Բարև ձեզ Women's Club։ Սմբատ ջան, Չումբո խումբ մականուննա եղել։
Եվ այդպես մնացել է որպես նախաձեռնող խմբի։ Հասկացա, իսկ հապավում է կրճատ ինչ-որ մի բանի, մի բան։ Թարգմանություններ ունի, միշտ ամենալավը, որ ինձ դուր է եկել, դա ուրախ մարդն է։ Չումբո նշանակում է ուրախ մարդ։ Թարգմանաբար ուրախ մարդ։ Թարգմանաբար ո՞ր լեզվից։ Լատիներենից։ Իսկ Ռեմբո ինչ նշանակում է։ Չումբոյի ուժեղ տեսակ։ Հա։ Օ՜։ Լավ, Սմբատ ջան, ինչ է նախաձեռնում Չումբոն մոտակայքում, մոտավորապես ասեք, որտեղ մենք այսօր տեսանք, որ երեխաներին բերել եք Women's Club, շատ հիանալի նախաձեռնություն, իսկ ուրիշ ինչ գործունեություն եք ծավալում։ Չումբո նախաձեռնող խումբը շուշ 10 տարի է գործում է, աշխարհի գրեթե բոլոր երկրներում կազմակերպում է խոշոր մանկապատանական միջոցառումներ, բարեգործական ծրագրեր։ Հասկացա։ Նաև շնորհակալություն բոլոր մեր գործընկերներին։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլոր այդ մարդկանց։ Ներդրություն եմ խնդրում։ Այո։ Երկու լավ փաստ կուզեմ ասեմ, Չումբո նախաձեռնող խումբը հուլիսի 2-ին շուրջ 5000 փոքրիկների տանում է Ռուսաստանի Սոչի քաղաքում համահայկական մշակութային իրադարձությունը այնտեղ լինելու։ Լավ։ Եվ երկրորդ նորությունը մեր կողմից Հայաստանում ուզում ենք հիմնել եւ այս տարի արդեն կունենանք Երևան քաղաքում առաջին անվճար մշակութային կենտրոնը, մշակութային ուսուցման կենտրոն, որտեղ կսովորեն շուրջ 5000 փոքրիկներ լիովին անվճար հիմունքներով։ Եվ ցանկանում ենք նմանատիպ մշակութային կենտրոններ հիմնել Հայաստանի բոլոր մարզերում, ինչպես նաև աշխարհի բոլոր այն երկրներում, որտեղ կան հայկական համայնքներ, որպիսի մեր երեխաները իրենց մշակույթը, իրենց կրթությունը հայկական մշակութային ստանան անվճար։ Չէ, բրավո, իրոք։ Չումբո նախաձեռնող խումբ Սմբատ Հակոբյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալություն հայտնենք նաև մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker Zara Quiz Accessories խանութ ծրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան London խանութ ծրային, որը գտնվում է Հյուսիսային Պողոտայում։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության ծրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության ծրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Եվ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 9-ին Շանթի եթերում։